Եթե ոչ դիտել, ապա գոնե բոլորն էլ լսել են աշխարհ հռչակ այնպիսի ֆիլմերի մասին, ինչպիսիք են Աստղային պատերազմները եւ Ինդիանա Ջոնսը, սակայն քչերը գիտեն, որ այս ֆիլմերի պրոդյուսերը մեր հայրենակից Հովարդ Ղազանչյանն է։ Հովարդ Ղազանչյանը ծնվել եւ մեծացել է Կալիֆոռնիայում։ Կալիֆոռնիայի համալսարանում նա ուսանել է Ջորջ Լուկասի հետ։ Ուսումն ավարտելուց հետո նա համագործակցել է աշխարհահռչակ այնպիսի դեմքերի հետ, ինչպիսիք են Ալֆրեդ Հիչկոքը եւ Սեմ Պեքինփայը։ Ղազանչյանի համար ամենաբեկումնային ժամանակահատվածը 1980-ական թվականներն էր, երբ նա աշխատում էր ոչ միայն Ջորջ Լուկասի, այլև աշխարհահռչակ կինոռեժիսոր Սթիվեն Սփիլբերգի հետ։ Աշխարհահռչակ 2 ֆիլմից հետո 1982 թվականին Ղազանչյանը կորուսյալ տապանի ասպատակները ֆիլմի համար արժանանում է Էմի մրցանակի։ Նա նաև պրոդյուսերն է եղել մի շարք այլ հանրահայտ ֆիլմերի։ Այսքանը։